Ղեկավար, ես շատ երկար հետևում եի հանրային ձայնի ֆրակցիայի ղեկավար Վահան Ավագյան։ Խնդրեմ։ Առավոտվանից ես դիտարկում եմ, թե ով ոնց է պահում իրան, ինչ նպատակներ եւ այլն, բայց սա մենակ այսօր ենք տեսնում։ Դրա համար ուզում եմ սկսեմ ամենասկզբից։ Ով բերեց կարմիր գծերը, բերեք հիշենք, ով բերեց։ Ինձ թվում է բոլորդ հասկացաք, որ ֆրակցիայի լիդերները բերեցին ում ժամանակով։ Երկրորդը, խնդրում եմ չընդհատել, ուրեմն դավաճանություն բառը ու անտարբերություն երևի թե հնարավոր է մոտիկացնել, ավականը լինելը, դա մենակ բոյկոտելը չի, այլ գործ անելն է, բյուջեն տապալելը, դա նշանակում է քաղաքի ավելի վատ վիճակին հասցնելն է, դա ասում եմ իմպիրատիվներով, որ հասկանաք, թե ինչ կարա լինի, եթե մենք ընդամենը գանք նիստերի օրը եւ շոուներ սարքենք։ Խնդրում եմ ձայն չլսեմ այդտեղից հանգարց իմ խոսալու ժամանակ, սա ձեր ազգային ժողովը չի, ձեր սենյակը չի, հանգիստ բայեք ձեզ, շարունակեմ։ Կարմիր գծերի թանգացման հետ կապված, առաջի հերթին հետ գնալով պետք է հասկանանք, ինչի համար է խցանում Երևան քաղաքի կենտրոնում եւ ոչ միայն։ Անտարբերության էր մատնված տրանսպորտը տարիներ շարունակ, չհուշեմ ում ժամանակներում կարող էր փոխվել, բայց չփոխվեց, էդ էլ մյուս ֆրակցիային, ահա Հայկ Մարությանի ժամանակ, լավ, հիմա գանք հասնենք մեր օրերին, դուրս են գալիս փողոց, ինչ ենք մենք տեսնում, խցանումներ, բոյկոտելով կամ չքվյարկելով կամ ինչ-որ գործողություն անելով, որը չի բերում ինչ-որ լուծումների, ոչ մի բան չի փոխվի, դուրս են գալու դալիճից նույն խցանումները։ Ի տարբերություն ոմանց, մեր ֆրակցիան տարբեր լուծումներ եւ որոշումներ էր առաջարկում խցանումներից ազատվելու համար, բայց ամենաառաջինը, պարոն քաղաքապետ, հիշացնեմ ձեզ, որ դուք մինչեւ այս տարվա վերջ խոստացել էիք տրանսպորտը միասնական համակարգ ունենար, եւ երբ որ տրանսպորտը կունենա միասնական համակարգ, այն օր կարմիր գծերը հնարավորա, որի մեջ ես, քանի որ չեք մցրել Կիրակի օրը եւ մնացած մեր առաջարկները, ես գտնում եմ, որ այս քայլով մենք ունենալու ենք նորից նույն վիճակը, բայց չանելով ոչ մի բան, մենք ունենանք նորից ոչ մի բան։ Ես առաջարկում եմ եւ պահանջում եմ, պայման եմ դնում, հանրային ձայնը դնում է պայման քաղաքապետին, քանի որ ասեց, ես պատասխանատուն եմ, եւ եթե ինչ-որ մի բան եղավ այլ կերպ, մեղավորը նաեւ, ես պահանջում եմ, որ այս նախագիծը, եթե ընտրվի, քվյարկվի, 3 ամիս հետո, եթե բան չփոխվեց քաղաքում, ընդհանրապես կարմիր գծերը հանվեն Երևան քաղաքից, եւ սենց կիսակատակ ասեմ, իրականացվի ԿՊ-ի իրական խոստումը, որը ժամանակի խոստացվել էր, արագաչափեր եւ կարմիր գծերը ընդհանրապես հանել։ Ես ձեզ տալիս եմ այդ շանսը մեր պահանջով, եւ եւս մեկ պահանջ հանրային ձայնի կողմից, մենք մեզ պահում ենք կորեկտ, երբևիցե մեզ թույլ չենք տալի որոշակի մարդկանց նման պահել կամ ինչ-որ արտահայտություններով դիմավորել։ Մեր պահանջը հետեւյալում է. բացել զանգերը մեր պատվավոր նախագահի համար, որը շատ կորեկտ շփվելու է եւ վարչության պետերի եւ թաղապետերի հետ, այս դեպքում մենք կշարունակենք կոնստրուկտիվ մեր բանավեճը եւ քաղաքի կարգավորումը, եւ ուզում եմ վերցնել հանդմիջում Տերերի քվեարկությունից առաջ անպայման այդ հնարավորությունը կունենեք, պարոն Ավագյան, ինչ վերաբերում է միասնական տոմսային համակարգին, ուրեմն ուզում եմ տեղեկացնել, չգիտեմ, ենթադրում եմ շատերը տրանսպորտից չեն օգտվում, բայց 660 ավտոբուսներում Երևան քաղաքի, դա բոլոր ամբողջ շարժակազմն է, այդ սարքերը բոլոր տեղերում տեղադրված են, այսինքն այդ համակարգը հենց հիմա Երևան քաղաքի տրանսպորտում գործում է։ Փետրվար ամսին մենք քննարկելու ենք նոր հենց այդ համակարգի հիման վրա
սակագնային փաթեթները, օրական, շաբաթական, ամսական, տարեկան, այսինքն համակարգը հիմա արդենից գործում է, մենք փետրվարին քննարկելու ենք նոր, այսպես ասած, տոմսային լուծումները։ Մնացյալ հարցերով, պարոն Ավակյան, ես այսպես կպատասխանեմ։ Գիտեք, երևի թե շանտաժի մեթոդով ինձ հետ աշխատելը կամ իմ խմբակցության հետ աշխատելը ամենասխալ մեթոդն է, որովհետև մենք այդ մեթոդին ուղղակի չենք տրվում, այսինքն ես հուսով եմ, որ սա, այսպես ասած, ուլտիմատիվ առաջարկություններ չէին, որոնք ձեր կողմից հնչեցին, կառուցողական առաջարկություններ, ասենց ասեմ, այն ինչը որ հասանելի է յուրաքանչյուր մարդու համար պետք է հասանելի լինի, այսինքն սենց ասեմ, որևէ տեսակի խտրականություն մենք որևէ դեպքում չենք դնում, բայց եւ ես սա ուզում եմ հանրայինորեն ասել, մարդկանց, ովքեր որ պետական կամ համայնքային պաշտոնյաների անձնական կյանքի այն ներքնաշորերի մեջ պետք է մտնեն և այն ամենա ցածր մակարդակի շանտաժներով իրենց պետքա, չգիտեմ, ինչ որ բաներ պարտադրեն, ես այդ նման մարդկանց նկատմամբ վերաբերմունքը իմ շատ բացասական է, և հետևապես արտոնյալ պայմաններ այդ տեսակ մարդկանց համար չկան և չեն կարող լինել, պարոն Ավակյան, և սա շատ հստակ իմ դիրքորոշումն է, անկախ քաղաքական մեր իրավիճակից, անկախ քաղաքական կոնյուկտուրայից, ավականու կազմից, սա իմ սկզբունքային մոտեցումն է, բայց ինչ վերաբերում է, որ եթե մարդը պետք ունենա հնարավորություն, ասենք, զանգարելու X տեղ և ասենք Y մարդուն դա թույլ չենք տալիս, տենց բան չի կարող լինել, հետևապես, այսինքն այդ ընդհանուր տրամաբանության մեջ այդտեղ սահմանափակում լինել չի կարող, այլ ելույթներ ֆրակցիաների։ Հստակ պատասխան չհասկացա, այսինքն հրահանգը մնում է, որ մեր կուսակցությունից զանգելու դեպքում չեն պատասխանում, որևէ հրահանգ չկա նման, շնորհակալություն, մեկ ելույթ, այսինքն բացա զանգերը, բացա բոլոր տեսակի զանգերը, որոնք որ բոլոր մնացածի համար բաց են, պարոն Թորոսյան։